Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+-ի post-scriptum հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է օրինաց երկիր կուսակցության մամուլի խոսնակ Արթուր Միսակյանը, շնորհակալություն պարոն Միսակյան։ Ամենահաճախ տրվող հարցը, որը հուզում է ուրեմն մեր հասարակությանը, այն է, արդյոք Արթուր Բաղդասարյանը հրաժարական կտա ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից, առավել ևս, որ այսօր նա իր պարտականությունների շրջանակներում գնացել է Մոսկվա։ Այո, դուք ճիշտ նկատեցիք, այսօր պարոն Բաղդասարյանը մեկնել է Մոսկվա, մասնակցելու ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության խորհրդի քարտուղարների նիստին և կվերադառնա ամսի 23-ին, նաև նախատեսված է պարոն Բաղդասարյանի ասուլիսը մամուլի ամսի 25-ին, որի մասին մենք արդեն տեղեկացել ենք, և կարծում եմ, որ պարոն Բաղդասարյանը այդ օրը վերջնականորեն բոլոր հարցերի պատասխանները կհնչեցնի, և արդյոք նա հրաժարական կտա զբաղեցած պաշտոնից, ես այսօր ձեռն պահ մնամ որևէ ենթադրություններ անելուց, կարծում եմ ավելի ճիշտ և կորեկտ կլինի պարոն Բաղդասարյանը ինքը ամսի 25-ին ամեն խնդիրների մասին խոսի։ Կոալիցիայից դուրս գալու մասին ձեր հայտարարության մեջ ասում է, որ ՕԵԿ-ը չէր կարողանում խորհրդանոմ անցկացնել իր ազգանպաստ օրինագծերը։ Իսկ եթե Արթուր Բաղդասարյանը վարչապետ դառնար, կկարողանար։ Իհարկե, արդեն մեծանում էր հնարավորությունը քաղաքական պատասխանատվությունը կիսելու, նաև մեծ ծավալով քաղաքական պատասխանատվություն կիսելու հանրապետական կուսակցության հետ, երկրի նախագահի հետ, և բնականաբար արդեն մի շարք օրինագծեր, որոնք այսօր կան շրջանառության մեջ, և որոնք գնում են կառավարություն մերժված հետ են գալի, հավանականությունը կմեծանա, որ այդ նախագծերը կընդունվեին։ Տեսեք, ես բերեմ մի օրինակ կամ երկու օրինակ, ավելի պարզ ու մեծ, այսպես ասած, ավելի ընդգրկուն ձեր հարցին կպատասխանեմ։ Տեսեք, մենք վերջի 3 տարում Հայաստանում փակվել է շուրջ 3000 փոքր ու միջին խանութ։ Բոլորը գիտեն, այսօր արդեն գրեթե բոլորը գիտեն, որ օրինաց երկիր կուսակցությունը ազգային ժողովում արդեն շուրջ 6 տարի, 5-6 տարի շրջանառության մեջ է դրել սուպերմարկետների մասին հայտնի օրենքը։ Դե ինչ է ենթադրում իրենց, դա նշանակում է, որ ինչպես քաղաքակիրթ աշխարհում, այսօր պետք է հստակ սահմանվեն խաղի կանոններ, թե որքան սուպերմարկետ կարող է աշխատել որևէ վարչական շրջանում կախված բնակության թվից, որ այդ սնկի պես աճող սուպերմարկետները չշատանան և կողքի մարում միջին խանութները չփակվեն։ Օրինակ, այդ նախագիծը անընդհատ մերժվում է կառավարության կողմից։ Անընդհատ։ Կարող եմ բերել մեկ ուրիշ օրինակ, երիտասարդ ընտանիքներին աջակցության ծրագիրը, նախագիծը, որը մենք դրել ենք շրջանառության մեջ, Լեռնային Ղարաբաղում դա հաջողությամբ գործում է։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք, եկեք տվեք նոր ամուսնացող զույգերին դրամական միանվագ օգնություն, որպեսզի մարդիկ կարողանան իրենց ամուսնական առաջի շրջանում գոնե մինիմալ խնդիրներ իրենց համար լուծել։ Շատ լավ, պատկերացնենք Արթուր Բաղդասարյանը վարչապետ է, եւս 3 նախարար կա, ազգային ժողովում հարաբերակցությունը չի փոխվում, այսինքն 70 պատգամավոր հանրապետականն է, 6-ը դուք եք։ Այդ 70 պատգամավորները չեն կարա ճիշտ նույն ձևով դեմ քվեարկեն նույն սուպերմարկետների կամ նույն օգնության այս օրինագծերին։ Գիտեք, կոալիցիան ինչ է ենթադրում իրենից կոալիցիան։ Կոալիցիան իրենից ենթադրում է երկու կամ ավելի քաղաքական ուժերի, ուրեմն միասնական օրակարգ, մշակված միասնական օրակարգ, միասնական ծրագիր, որը կառավարությունն իրականացնելու է։ Բնականաբար հարաբերակցությունը չէր փոխվելու, եթե պարոն Բաղդասարյան նշանակվեր վարչապետ, բայց կոալիցիան համաձայնագրի շրջանակներում արդեն որպես կուսակցություն, որը ունի գոնե, եթե ոչ էական ազդեցություն քաղաքական որոշումների ընդունման վրա, այլ գոնե որոշակի ազդեցություն, եւ այս առումով կառավարության ղեկավարի այս կնոջն շելով անցերկացնելու ձեր օրենքը, ոչ ճնշելու որևէ խնդիր չկա։ Կա կոալիցիա, ձևը երբոր ձևավորում է կոալիցիա, կար, այո, կար, իհարկե կար, մենք ասում ենք, որ այդ կոալիցիան իր ֆորմալ առումով գործել է, բայց կոալիցիայի մաս կազմող օրինաց երկիրը չի կարողացել ունենալ էական ազդեցություն որոշումների ընդունման վրա։ Տվյալ պարագայում դուք ճիշտ եք նկատում, չէր փոխվել ուժերի հարաբերակցությունը, բնականաբար, օրինաց երկիր կուսակցության 6 պատգամավորը 106 չէր դառնալ, բայց մյուս կողմից կոալիցիոն պայմանավորվածության շրջանակներում կարելի էր այդ բարեփոխումները առաջ մղել։
Հստակ առաջմխել ու կար դրա լավ տեսլականը երկրի նախագահի հետ հանրապետական կուսակցության հետ նոր կոալիցիա ձևավորվելու ուրեմն ձևաչափում, հա, շրջանակներում առաջ տանել են բարեփոխումները նաև որոնք ամրագրված են մեր նախընտրական ծրագրերում։ Իսկ ինչու պիտի հանրապետականը շահագրգռված լինի ունենալով 70 պատգամավոր, բացարձակ այսինքն մեծ ամասնություն շահագրգռված կլինի որևէ այլ կուսակցությունից վարչապետ նշանակել եւ իրականացնել ձեր նախընտրական ծրագիրը։ Այո, դուք ճիշտ եք նկատել, որ քաղաքական մեծամասնությունն է նշանակում վարչապետ, ինչպես նաև ուրեմն ազգային ժողովի նախագահ, առանցքային այլ պաշտոններ, բայց մենք նաև ասում ենք, որ տեսեք, Արթուր Բաղդասյանը 4 տարի արդյունավետորեն կառավարել է ազգային ժողովը։ Եվս 6 տարի մեծ դերակատարություն է ունեցել անվտանգության խորհրդի կայացման գործում։ Շուրջ 10 միջգերատեսչական հանձնաժողովներ։ Ընդ որում ՀԱՊԿ-ի հետ, Եվրամիության հետ, ՆԱՏՕ-ի հետ միջգերատեսչական հանձնաժողովների աշխատանքը կոորդինացրել է պան Բաղդասյանը։ Եվ այն բարեփոխումների օրակարգը, այն բարեփոխումների փաթեթը, որը մենք մշտապես առաջ ենք քաշել, դա իրական հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ստանձնենք իրական քաղաքական պատասխանատվություն, այլ ոչ թե սահմանափակվենք 3 նախարարական պորտֆելների շուրջ մեզ արված առաջարկությամբ եւ գնալ առաջ։ ՕԵԿ-ը կոալիցիայի մեջ է 2003 թվականից 2006-ից 8-ը ընդմիջում է դվել, այնուհետեւ նորից կոալիցիայի մեջ էր։ Հիմա նոր զգացիք, որ դուք չեք կարող ազդել որոշումների վրա, որ կցորթեք եւ այլն, թե արդեն պարզ էր դա 2, 3 կամ չգիտեմ 10 տարի առաջ։ Գիտեք, հասարակության մեջ նաև այն տեսակետը կար, որ իսկապես շատ ժամանակ ոչ արդարացիորեն ասում են, որ օրինաց երկիրը հանրապետական կուսակցության կցորդն։ Իրականում նման որևէ խնդիր չի եղել։ Մենք որպես կուսակցություն, թե 2003-ից 2006 թվականներին, երբ որ եղել են կոալիցիայի մեջ, թե 2008-ից հետո մշտապես ունեցել ենք մեր քաղաքական տեսլականը, մեր մոտեցումները։ Լինելով իշխանության մեջ երբեք ջայլամային քաղաքականություն չենք վարել։ Գոնե դա են վկայում այն օրենքի նախագծերը, որոնք մենք առաջ ենք քաշել ազգային ժողովը եւ փորձել ենք դրանք իրականացնել։ Այսօր շատ են ասում, որ օրինաց երկիրը կոալիցիայի մեջ էր, ոչ մի ձայն չի հանել, քվեարկել է մշտապես, ինչպես քվեարկել է հանրապետականը եւ այլն։ Ինչ են շանում ձայն չհանել։ Իսկ ինչ է խնդիրը բերել, ներկայացնել, փորձել օրենքով լուծում տալ դրան, դա ձայն չհանել է։ Եթե որևէ մեկը ինձ համոզի, որ դա ձայն չհանել է, ասու սիրուն, ես չեմ համաձայնի, որովհետեւ դուք կարող եք ձայն հանել կուտակային կենսաթոշակի վերաբերյալ։ Դուք եթե ժողովուրդը դեմ է, եթե ժողովուրդը չի ուզում, դուք էլ ձայն հանեիք, ասեք ժողովուրդը չի ուզում, սիրելի կոալիցիոն գործընկերներ, մենք դեմ ենք դրան։ Ուրեմն եթե շատերը կհիշեն, ընդ որում նաև դուք, պարոն Աբրամյան, երբ որ դեռևս 2 ամիս առաջ Արթուր Բաղդասյանը մամուլի ասուլիս էր տալի, նա հստակ հայտարարեց, որ կենսաթոշակային կուտակային նոր օրենքի հետ կապված մենք ունենք որոշակի վերապահումներ եւ մտահոգություններ։ Ուրեմն դա վերաբերում էր այն իրավական ապահովության մեխանիզմներին, որոնք դրված էին օրենքի հիմքում։ Այսօր 30-40 տարի հետո մարդը որքանով վստահ է, որ իր գումարները հետ կվերադարձնեն։ Նույնիսկ դուք կարող եք հիշել, որ այդ ժամանակ պարոն Բաղդասյանը հայտարարեց, որ հանձնարարել է օրինաց երկիր խմբակցությանը մշակել համապատասխան օրենք, որպեսզի այն մտահոգությունները, որոնք նաև կան արդարացիորեն հասարակության մոտ, դրանք փարատվեն։ Ընդ որում այդ խնդիրը, այո, մենք դուք դեմ եք քվեարկել։ Ոչ, մենք դեմ չենք քվեարկել։ Ընդ որում, այն խնդիրները, որոնք այսօր արդարացիորեն ուրեմն բարձրացնում են թե հասարակության ուրեմն զգալի մասը, թե ուրեմն դեմ եմ շարժման ակտիվիստները, մենք մշտապես կիսել ենք այդ տեսակետները, բայց դա քվեարկության չի արտահայտվում։ Մենք կողմ քվեարկելով նախագծին հայտարարել ենք նաև հատուկ մեր կարծիքով, որ օրենքը ենթակա է լուրջ բարեփոխումների։ Որովհետև դու գիտեք, կյանքում օրենքները ընդունվում են, հետագայում դրանք բարեփոխելու ակնկալիքով, նաև ակնկալիքով, որովհետև օրենքը ինչ է, դա կենթանի օրգանիզմ է, դա կենթանի մարմին է, որը ժամանակի պահանջներին համահունչ պետք է փոփոխությունների ենթարկվի։ Այսօր մեր քաղաքական որոշման մեջ մենք հստակ նաև այդ կետն ենք արձանագրել։ Հա, հիմա կարող եք իհարկե։ Խոսենք կոալիցիայի մասին, ես իմ համեստ կարծիքով ասեմ, թե ընդհանրապես կոալիցիան երբ է կազմում։ Երբ որևէ
քաղաքական ուժ չի հավաք, չի հավաքում ամբողջը, հա, չի հավաքում բացարձակ մեծ ամասնություն եւ կարիք ունի այլ կուսակցությունների աջակցության։ Հանրապետական կուսակցությունը ոչ 2003-ի, ոչ 2009-ի, հա, երբ էր այդ ընտրությունները, 7-ին, հա, ոչ 12-ին, կարիք չուներ, որովհետև միշտ հավաքում էր բացարձակ մեծ ամասնությունը։ Նա կոալիցիա էր կանչում իմ տպավորությամբ, ոչ միայն ձեր կուսակցության, այլ մնացած կուսակցության, նրանց փչացնելու նպատակով։ Գուցե այդպես է, հա։ Ուրեմն 2003 թվականի կոալիցիան, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, այդ ժամանակ հանրապետական կուսակցությունը չուներ բացարձակ մեծ ամասնություն։ Այն ժամանակ ՕԵԿ-ի եւ Դաշնակցության հետ էր դառնում մեծամասնություն, իսկ ինչ վերաբերում է 2008-ին։ 2008-ին, հա, որտեվ 7-ին էին ընտրությունները։ Ոչ, մենք կոալիցիա մտել ենք 2008-ին։ Բայց դրանից առաջ նրանք ունեին բացարձակ մեծամասնություն։ 2003-ից 2007 թվականները, ելեմ կրկնում, եթե հիշողությունս ինչ-ի՞ 2007 թվականի ընտրություններին նրանք ունեին բացարձակ մեծամասնություն։ 2007-ին ուրիշ։ Ես 12-ին էլ։ Այո, չէ, ես խոսում եմ 2008-ից հետո, որովհետև մենք մաս կազմեցինք կոալիցիան 2008 թվականին, եւ կարող եմ ասել հետեւյալը ընդհանրապես։ Ուրեմն 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո դուք հիշում եք, թե ինչ լարված իրավիճակ էր ներքաղաքական դաշտում, ինչպես նաև այն սպառնում էր երկրում ավելի մեծ լայնածավալ բախումների եւ այլ եւ այլ։ Մենք կոալիցիայի մաս ենք կազմել, ընդ որում մեր հեղինակության, մեր կուսակցության վարկանիշի էական անկման, ուրեմն անկման պարագայում մենք կոալիցիա կազմեցինք հանրապետական կուսակցության հետ, երկրի նախագահ Սերժ Սարգսյանի հետ, որովհետև մենք կարծում ենք, որ պետք է, ուրեմն, երկիրը առաջ տանել ոչ թե ցնցումներով, այլ բարեփոխումների օրակարգով։ Դրա մասին մենք եւս արձանագրել ենք մեր, ուրեմն, որոշման մեջ, քաղաքական խորհրդի հայտնի որոշման մեջ։ Սա այն հիմնական մեխն էր, որ մենք դրեցինք մեր կոալիցիա մաս կազմելու, ուրեմն, որոշման հիմքում։ Մենք ասացինք, որ այո, մենք չենք ուզում մեր երկիրը տանել ցնցումների, մենք չենք ուզում, որպեսզի երկրում քաղաքացիական բախումներ լինել, ավելի շատ արյուն թափվի, հետևաբար մենք գնացինք կոալիցիա կազմելու ճանապարով ռեֆորմները անցնցում առաջ տանելու համար։ ՀՀԿ-ն այդ ժամանակ կարող էր անցկացնել իր որոշումները առանց ձեզ։ Իհարկե կարող էր։ Իհարկե կարող էր, որովհետև ուներ բացարձակ մեծ։ Ինչպես եւ հիմա է կարող։ Ինչպես եւ հիմա։ Սակայն այո, դուք ճիշտ եք նկատում, որ այսօր արդեն հասարակության մեջ կա այդ մտավախությունը, նաև մարդիկ բարձրաձայնում են, ասում են, եղբայր, այն ժամանակ էլ էր ինքը բացարձակ մեծ նոմա, հիմա է։ Մեր ես ասում եմ, ես սա իմ անձնական տեսակետն է, որ այո, կար այդ բացարձակ մեծ ամասնությունը, մենք գնում էինք մեր բարեփոխումների օրակարգում, եւ գիտեք, գալիս է քայլ առ քայլ, դու գալիս ես, հասնում ես մի հանգրվանի, երբ որ այլևս դրանից հետո հնարավոր չի գնալ, որովհետև քաղաքական իրավիճակ է փոխվել նորից երկրում։ Որի մասին ըստ էության մենք հստակ ասում ենք, կա փոխված քաղաքական իրավիճակ, նոր վարչապետ, նոր կառավարություն, ուրեմն սահմանադրական դատարանի հայտնի որոշումը, ինչպես նաև երկրում կուտակված բազմաթիվ խնդիրներ, որոնք այսօր ավելի համարձակ հայացք են պահանջում, ավելի համարձակ քայլեր են պահանջում։ Երբեմն ասվում է, որ դուք պատրաստվում եք 2017 թվականի խորհրդանական ընտրություններին եւ ձեզ ավելի ձեռնտու է հանդես գալ անդիմադիր իմիջով։ Այդպես է։ Ուրեմն ցանկացած կուսակցություն, պարոն Աբրամյան, ընտրությունների հաջորդ իսկ օրը պատրաստում է մյուս ընտրություններ։ Օրինաց երկիրը այն եզակի քաղաքական ուժերից մեկն է, որը ընտրությունից ընտրություն չի աշխատում։ Տեսեք, երկու տարի չի անցել խորհրդանական ընտրություններից, մենք այսօր ազգային ժողովում ունենք 20 օրենքի նախագիծ, որոնցից մեծ մասը մայր օրենքներ են։ Վերաբերում են երիտասարդներին, վերաբերում են մայրերին, ուրեմն վերաբերում են հաշմանդամներին։ Դա աշխատանք է, որը ամեն օր մենք անում ենք, եւ դա աշխատանք է, որը մենք խոստացել ենք մեր ընտրողներին։ Մեզ ընտրողը ինչի համար է ձայն տվել։ Մեզ տվել է ձայն, որպեսզի մեր նախընտրական խոստումներն իրականացնենք։ Մենք որոշ առումով իրականացրել ենք մեր խոստումները, որոշակի առումով, բայց մեծ իմաստը մեր խոստումները, մեր նախընտրական ծրագրերը օրենքի նախագծի տեսքով այսօր մնացել են թղթի վրա։ Իհարկե, սա այն
քայլերի հաջորդականությունը, որով դու ըստ էության իհարկե պատրաստվում ես հաջորդ ընտրություններին, որ գնաս մարդուն ասես, եղբայր, դու ինձ ձայն ես տվել, սա անելու համար, հիմա ես արել եմ սա չեմ կարողացել անել։ Ընտրողներին հետաքրում են օրինագծերը, թե պարզապես պոպուլիստական ճառերը, որ այ թալանում են, այ այս բոլոր իշխանություններին պետք է գնդակահարել, նորերը բերել եւ այլն։ Մի մասին դա է հետաքրքրում, մի մասին իրական գործն է հետաքրքրում։ Մենք մշտապես հանդես են գալի իրական գործնեության հաշվետվությամբ։ Մենք ասում ենք, մենք, տեսեք, ես օրինակը բերեմ, դա ամենացայտուն օրինակներից մեկն է երբևէ, որ քաղաքական կուսակցություն ունեցել իր պատմության մեջ, հայաստանյան քաղաքական պատմության մեջ։ Երբ որ 2003-2004 թվականներին քննարկվում էր նույն ավանների վերադարձման խնդիրը, բոլորը ծիծաղով էին, այսպես ասած, վերաբերում։ Այսօր արդեն 62.800 մարդ, ես սա պաշտոնական թվեր եմ ասում, ստացել է իր ավանները։ Դուք հարցրեք նրանք գոհ են թե չէ։ Գիտեք, իրենց կյանքից։ Ամբողջ իրենց կյանքը իհարկե դժգոհ են։ Իհարկե դժգոհ են։ Այսօր արդարացիորեն մարդիկ դժգոհ են շատ ավելի այլ խնդիրներից, սոցիալական խնդիրներից, աշխատատեղերի բացակայությունից, ընդ որում սրանք հարցեր են, որոնց մասին մենք միշտ ենք խոսել։ Մշտապես ենք խոսել։ Գոնե այս ժամանակակից տեղեկատվական այս ինֆորմացիոն դարում դժվար չի գտնել, բացել, կարդալ, տեսնել։ Պատրաստվում եք դուք արդյոք միանալ 4 իշխանություն ոչ իշխանական ուժերի քարյակին։ Օրինակ երկիր կուսակցությունը առաջիկայում կներկայացնի իր քաղաքական օրակարգը։ Մենք միշտ պատրաստ ենք համագործակցելու բոլոր քաղաքական ուժերի հետ, ովքեր ունեն իր ասելիք, ովքեր ունեն ներկայացված օրակարգ, եթե լավ բան է արվելու, բնականաբար մենք միշտ լավին կողմնակից ենք, մեր աջակցություն ենք բերելու այդ լավ գործին, ընդ որում ինքներս էլ հանդես են գալու բազմաթիվ նախաձեռնություններով, և բնականաբար որևէ խնդիր չեմ տեսնում, թե խորհրդանական, թե արտախորհրդանական ուժերի հետ համատեղ, ուրեմն, խնդիրներ առաջ քաշելու և միասնաբար լուծելու համար։ Այս պահին, ներողություն եմ խնդրում, այս պահին մենք դեռ ունենք հստակ խնդիր ամսի 25-ին, ես արդեն հաղորդման սկզբում նշեցի, պան Վալդասյանը հանդես է գալու մամուլի ասուլիսա, որից հետո մենք անցնելու ենք արդեն մեր քաղաքական մյուս խնդիրների լուծման։ Ենթադրենք, քարյակը պահանջում է Սերժ Սարգսյանի հրաժարականը, դա լավ բան է թե վատ։ Որ միանակ կամ չմիանակ է։ Գիտեք, ուրեմն պահանջել անձերի խնդիրը միշտ եղել է ամենացավոտ խնդիրը մեր երկրում։ Միշտ պահանջում ես ում հրաժարական, երկրի նախագահի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, որ մի քաղաքական ուժ ասում է, որ մենք Սերժ Սարգսյանի հրաժարականը պահանջելու խնդիր չենք տեսնում, մյուսն ասում է, տեսնում ենք, մեկ ուրիշը ամբողջ կառավարությունն է, կառավարության հրաժարականն է պահանջում, մյուսը ամբողջական արմատական բարեփոխումներ է առաջ քաշում, սրանք հարցեր են, որոնք քաղաքական ուժերը ելնելով իրենց ռազմավարությունից և մարտավարությունից իրականացնում են։ Անձի խնդիրը մեր երկրում ամենացավոտն է և ամենաշատ շահարկվողը քաղաքական արենը։ Այ դու քիչ ես պատասխանում։ Դու պատասխանեք ոչ, չէ։ Ներեգություն, թույլ տվեք ես հարցին չպատասխանեմ ուղիղ, կուսակցության նախագահը կտա այդ հարցի պատասխանը ես։ Քարյակը համենայնպես քարոշչական մակարդակով, հա, այս Facebook-ի կայքերի մակարդակով բավականին մեղմ ասած պաղ է վերաբերվում ձեր ընդդիմության դառնալուն։ Ինչով եք դա բացատրում։ Ես հարգում եմ ցանկացած տեսակետ, ցանկացած ուրեմն մոտեցում, եթե այն առողջ դաշտից է կամ կառուցողական։ Ըստ էության, սոցիալական ցանցերում, հասարակական շրջանակներում, նաև քաղաքական շրջանակներում իսկապես ես էլ տեսել եմ տեսակետներ, որ մարդիկ ասում են, այ հիմա էլ իշխանությունից գնացին ընդդիմություն, հետո ընդդիմությունից իշխանություն։ Նորմալ է, յուրաքանչյուր ունի իր տեսակետը, սակայն ասեմ, որ ամբողջ աշխարհում չկան հավերժ իշխանություններ, չկան հավերժ ուրեմն ընդդիմություն։ Չէ, նրանք ասում են, որ ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը, նրանք հակիրճ են դա ասում, հա, հապաղումով, դա մի խարան է, որը կա Արթուր Բաղդասարյանի վրա, և ինչ էլ նա անի, միևնույն է, նա չի կարողանա մաքրվի այդ խարանից։ Ուրեմն այդ ով որ դա նման բան ասում, խորը մոլորության մեջ է, Արթուր Բաղդասարյանի վրա ոչ մի խարան չկա։
Artur Baghdasyan-ի վրա կա մի խարան, լավ իմաստով խարան, որ իր նրա գլխավորած օրինաց երկիր կուսակցություն իր քաղաքական պատմության մեջ, ընդ որում ես ձեզ ասեմ, դա եզակի է Հայաստանի քաղաքական պատմության մեջ, երբ որ կուսակցությունը հաշվի առնելով նրա падգամավորների թվականակը հեղինակել եւ անցկացել է 250 օրենք, դրանից լավ խարան դրական իմաստով չկա. Բոլոր այն մնացած խոսակցությունները, չարախոսությունները, դրանք ընդամենը չարախոսություններ են եւ հասարակության մեջ վստահություն ունի օրինաց երկիր կուսակցությունը։ Իհարկե ունի։ Ինչի մասն է խոսքը։ Ուրեմն օրինաց երկիրը արդեն 17 տարեկան, արդեն կլինի շուտով 17 տարեկան քաղաքական ուժ, մենք բոլոր համապետական ընտրություններում ունեցել ենք հաջողություն։ Իսկ ինչի համար են մարդիկ մեզ քվեարկում։ Մարդիկ մեզ քվեարկում են շատ պարզ պատճառով, որովհետեւ մենք մշտապես իրականացրել ենք այն խոստումները, կյանքի են կոչ են խոսում, որ մեր ընտրողներին տվել ենք։ Իհարկե եղել են նաև, որ չենք կարողացել, շատ օբյեկտիվ պատճառներով չենք կարողացել ընդունել կամ ազդել որոշումների վրա, որ այսինչ գործընթաց այս ուղղությամբ գնա, բայց մենք գերազանցապես կարողացել ենք լուծել մեր առջև դրված խնդիրները, բոլոր այն խնդիրները, որոնք որի համար ընտրողը քվեարկել է։ Ես վստահ եմ, որ օրինաց երկիր կուսակցությունը, անկախ նրանից, թե իշխանության մեջ է, թե ընդդիմության, ունենալու է, ունի եւ ունենալու է իր հստակ քաղաքական օրակարգը, բարեփոխումների իր փաթեթը, որը հնարավորություն է տալու մեզ առաջիկամ եւս հանդես գալ, ուրեմն, պարզ ճակատ մեր հասարակության մոտ, ասել մեր խնդիրները, բարձրաձայնել խնդիրները եւ նրանց աջակցությամբ փորձել այդ խնդիրները եւս կյանքի կոչել։ Նոր եկան, արդեն պիտի փակեինք հաղորդումը, բայց նոր եկան հեռուստատողների հարցեր, ես դրանք այն ամենը հնչեցնեմ։ Որտեղ է ապրում Արթուր Բաղդասարյանը, Դաչաներում, եւ ինչու դուրս չի գալիս այնտեղից։ Ուրեմն Արթուր Բաղդասարյանը այս պահին, իսկապես ես նաեւ պաշտոնապես երեք հայտարարել եմ լրատվամիջոցներից մեկի հարցմանը, ապրում է, այո, Դաչաներում, այսպես ասած, ամառանոցներում, որովհետեւ այս պահին Արթուր Բաղդասարյանը դեռ ազգային անվտանգության խորհրդի քարտուղարն է։ Այսքան։ Այսինքն եթե դուրս գա, դուրս կգա։ Բնականաբար։ Նա Մոսկվա է մեկնել որպես ընդդիմություն հիմա։ Ոչ, նա Մոսկվա է մեկնել որպես անվտանգության խորհրդի քարտուղար, պաշտոնական հաղորդագրությունը եղել է, նշվում է, որ ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը մեկնել է Մոսկվա եւ այլ։ Եվ մի հերոստատող հարցնում է, քանի մարսպետ օեկական է մնացել։ Ուրեմն օրինաց երկիրը չունի ոչ մի մարսպետի պորտֆել, օրինաց երկիրը ունի 3 փող մարսպետի պորտֆել, մի փող մարսպետը հրաժարվել է իր պաշտոնից, հրաժարական է տվել իր պաշտոնից մնալով կուսակցության մեջ, դա Տաուշի փող մարսպետ Վահե Վարդապետյանն է, մյուս մարսպետը, ուրեմն, այո, ներողություն, փող մարսպետը Կոտայքի փող մարսպետը դիմում է գրել կուսակցությունից դուրս գալու համար, մյուս փող մարսպետը Գեղարքունիքի փող մարսպետը այս պահին չունեմ տեղեկատվություն, քանի որ ոչ աշխատանքային 2 օր էր, տեղեկատվությանը չեմ տիրապետում, բայց կարծում եմ առաջիկա օրերին կլինի ավելի հստակ որոշում, որ տեղեկացնենք մեր հանրության։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իմ զրուցակիցն էր օրինաց երկիր կուսակցության մամուլի խոսնակ Արթուր Միսակյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում։